Եթե դուք գարուցի եւ մարդիկ որոնք պայքարում են որ թաղամասերում իրոք լինեն ստերիլիզացիայի շնել են 3-4 ստերիլիզացիայի շնումը հերիքա որ հարցակի մի հատ մարդը կապ չունի եթե դա գիշերային ժամը ու անցնում ես աղբարքի մոտով դու չես կարող 3-4 ստերիլիզացիա հիմա ես ձեզ մի բան չեք կարող անգամ եթե ձեր դուք եթե ես եթե ես գիշերը դուրս գամ իմ հետևից Եթե ես գիշերը դուրս գամ ու իմ հետևից մի ոհմակ շուն գա, ես չեմ պատտվի հետ նայելու։ Եթե մի հատ մարդ իմ հետևով քայլի, ես անընդհատ մեջ հետ եմ պատտվելու, որովհետև ավելի շատ վախենում եմ մարդուց, քան կենդանիներից։ Դե այսինքն մարդիկ, ովքեր խնդիր ունեն, կարող են այդ խնդիրը հոգեբանի մոտ գնալ, ինչ որ կարգավորել եւ այլն, բայց ոչ համատարած Աստծո ստեղծած էակներին մարդը որոշի, որ պիտի վերացնի։ Ես ինքս նաև հոգեբան եմ։ Ոչ, շատ պատահաբար տրորում եք ձեր քնիտակ 6-7 տարակա, չեք մտածում, որ Աստծո ստեղծած արարածն է։ Ես նույնիսկ մրջյունների մոտով այնպես եմ քայլում, որ հանկարծ ոտքս վրան չդրեմ, այդ աստիճանի կենթանասեր եմ։ Չեք կարող դուք պատկերացնել, եթե մենք հասել ենք այստեղ, նշանակում է ասելիք ունենք, ճիշտ է։ Լավ, մի կողմից էլ այսպես, եթե կա կենթանիների հավաքագրելու խնդիր, եթե կա բնակչության այդ կենթանիներից պաշտպանելու խնդիր, ըստ ձեզ պետք է լինի ավելի ցիվիլ ձևով, եւ ոչ թե